Տեսեք, այս փոփոխությունը, տարիքային սահմանափակումը օրենքի մեջ ներմուծվել է 2021 թվականի հունիսի 6-ին, որ կար այդ փոփոխությամբ, եւ ուզում եմ հասկանալ, դուք որևէ կերպ ճշտել եք օրենքի այդ սահմանափակումը մտցնող նախաձեռնողների հետ։ Ինչ հիմնավորմամբ էին նրանք մտցրել այդ 53 եւ այնուհետեւ նաեւ 55 տարիքային սահմանափակումները եւ ինչ հակասություններ են ըստ իրենց ինչն էր խնդիրը, ինչու նրանք ներառեցին եւ հիմա արդյոք այո, ամբողջությամբ համալիր օրենքը իր բացասական հետևանքներով կամ չասեմ բացասական հետևանքներով ինչ ռիսկեր կարող է առաջացնել։ Այն ժամանակ ինչ ռիսկեր էին, որ սահմանափակում մտցրեցին, հիմա ինչ ռիսկեր կարող են առաջանալ, որ նորից հետ ենք հանում սահմանափակումը, ռիսկերի գնահատում երբ ենք անելու կամ արվել է։ Շնորհակալություն, տիկին Կյուրաղյան։ Մենք միջազգային փորձն ենք ուսումնասիրել եւ կարծում եմ, վստահ եմ, որ այդ ժամանակ էլ են միջազգային փորձը ուսումնասիրել եւ 45 երկրների, ես հանձնաժողովի նիստի ժամանակ էլ ասացի, որ 45 երկրներից 34-ում դրվել են տարիքային սահմանափակումներ, միջին ապրելու տարիքը հաշվի առնելով մարդկանց, եւ այս ռիսկերը ես տարիքային սահմանափակումը հանելու հետ կապված հետեւյալում եմ ռիսկերը, որ կարող է ենթադրենք 70 տարեկան կինը կամ տղամարդը ուզենա երեխա օրինակ ունենալ սուռոգատ մոր օգնությամբ, եւ այստեղ խնդիր է առաջանում երեխայի լավագույն շահի հետ կապված, որովհետև 70 տարեկանը արդեն տարեց է եւ նաև ունի խնամքի կարիք, այո, եւ նա պետք է խնամի այդ երեխային։ Ես մի քիչ այստեղ խնդիր եմ տեսնում։ Շնորհակալություն։ Արձագանք։ Դահլիճում լռություն։ Տիկին Հունանյան, այստեղ արդեն Տիկին Տիգրանյանի բերված փաստարկն է հնչում, որ այո, երեխա է ծնվում, եւ եթե երեխայի լավագույն շահերի հարցի շուրջ են առաջանում ռիսկերը, այս դեպքում պետք է միգուցե վերահսկողական գործառույթներ ավելացնել այն մարմինների, այն կառույցների նկատմամբ, ովքեր պարտավորված կլինեն երեխային համար ապահովել կյանքի լավագույն միջոցներ, եւ արդյոք այստեղ այդ հիմնական հակասությունը երեխայի ծնունդ, թե այդ վերհսկողական ծառայությունների ուժեղացում, որն է գերական ըստ ձեզ։ Ես կարծում եմ պետք է օրենքները այնպես լինի, որ կարողանան բալանսավորել եւ, որովհետեւ տարեց մարդիկ բնականաբար, տարեց մարդկանց համար բնականաբար դժվար կլինի պահել փոքրիկ երեխաներ, նորածին նամանավանդ երեխաներ, եւ ես զուր չասացի, որ այս օրենքը զուգահեռվել է որդեգրման օրենքի հետ, այսինքն 0-ից 18 տարեկան բոլոր քաղաքացիները համարվում են երեխաներ, եւ 70 տարեկան տարեցը կարող է որդեգրել 15, 16, 17 տարեկան երեխա, որը նույնիսկ խնամք կցուցաբերի ծնողի հանդեպ, այսինքն հավելյալ բեռ չի լինի ծնողի համար այդ երեխային պահելու, եթե ոչ օգնություն, իսկ բայց որդեգրման օրենքում կա հատուկ հանձնաժողով, որը կարգավորում է իհարկե այդ որդեգրման գործողությունները, իսկ այստեղ չկա այդ հանձնաժողովը, այստեղ առողջապահության նախարարությունը անելիք ունի։